Արևձեզ, ձեզ հետ գրադարանն է, մեր այսօրվա թեման Հերման Հեսեի Սիդհարթա ստեղծագործությունն է և մեր այսօրվա հյուրը մշակութաբան Հրայր Խաչատրյանն է։ Տարածք մեզ տրամադրել ՆՓԱԿ-ը, ինչի համար շնորհակալություն ենք հայտնում։ Հրայր, առաջին հարցս երևի շատ տարրական հարց կլինի, ինչի համար ես այս ստեղծագործությունը հենց ընտրել քննարկման համար։ Հետաքրքիր հենց նրանով, որ մարդու ճանապարհի մասին է խոսքը գնում, մենք Հերման Հեսը քննարկել ենք էլի, բայց քննարկել ենք Նարցիսը Ոսկեբերանը, որը ավելի շատ գիտնականի ու արվեստագետի ճանապարհի մասին է խոսում, իսկ տվյալ գործը Սիդհարթան պատկանում է ասենց ասած բոլորին և բոլորը կարան իրենց ինչ-որ տեղ տվյալ ստեղծագործության մեջ գտնեն, ինչը ես չէի ասի Նարցիսի և Ոսկեբերանի դեպքում։ Կարող ես առանձնացնել ինչ-որ հստակ մոտիվներ, որոնք անցնում են կարմիր թելով այս ստեղծագործության միջով։ Դա ճիշտ ասած հենց թեման ճանապարհն է, ճանապարհի հենց ասած տարբեր ձևերը, հաղթահարումները, հենց սկզբից, այսպես ասած Սիդհարթան խոսում է նաև այն մասին, որ ինքը իմաստունների ու բրահմանների հետ ապրելիս, ասենց ասած պրակտիկա անցնելուց իր հոր պալատում, ինքը չի կարողանում գտնի այն ամենակարևորը, որը իրան պակասում է, դա հինդուիզմի մեջ կամ բուդդիզմի մեջ օմա նշանակում, այսինքն նաև կատարյալը, այդ ամենանախասկզբնականը տենց է կոչվում, ու հետո հետագայում մենք տեսնում ենք, որ ինքը ոնց է փորձում հասնել այն իր կատարյալ եսին, տարբեր փորձությունների ենթարկվելով, հաղթահարելով որոշակի փորձություններ, ինքը ի վերջո գտնում է իրեն։ Օմ ասելով նկատի ունես մեդիտացիայի օմը, չէ՞։ Հա, հինդուիզմի մեջ ու բուդդիզմի մեջ էլ, ընդհանրապես յոգայի մեջ էլ, դա ինչ որ սենց հատուկ պրակտիկա է, որ հասնում է կատարյալին, այսինքն հասնում է այն կետին, որ ինքը արդեն այդքան էլ փնտրտուքների մեջ չի, ինքը իրեն գտել է ու ինքը հասկանում է, որ ես աշխարհի մի մասնիկն եմ կազմում, այսինքն ամբողջականի մի մասն է, որը փոխազդեցության մեջ է մտնում նաև բոլորի հետ, այլ ոչ թե առանձին ինչ-որ մի կղզի, ու այդ կղզին հավերժ դատապարտված է մենակ սենց կղզի մնալու։ Իսկ հաշվի առնելով, որ ստեղծագործությունը առհասարակ իրենից ներկայացնում է մի միքս արևելքի ու արևմուտքի, մի կողմից ըստիս ես տեսնում եմ էքզիստենցիալիզմ, որը արևմուտքից է, ավելի շատ մեզ ծանոթ տվյալ գրականությունից, մյուս կողմից տեսնում եմ արևելքը, որը հենց թեմայի հիմքում է ընկած, այսինքն հենց բուդդայականության թեման, տվյալ փիլիսոփայությունը, այդ էքզիստենցիալ փնտրտուքները այս լույսի ներքո։ Հիմա կարող ես ասել, ինչով է առանձնանում այս ստեղծագործությունը առհասարակ նմանատիպ ստեղծագործություններից, որովհետև մեր երևի դիտողներին էլ հայտնի կլինեն ինչ-որ ֆիլմեր Բուդդայի, նույն Բուդդայի մասին, ինչ-որ այլ ստեղծագործություններ, ինչով է Հերման Հեսեինը առանձնանատուկ։ Նախ կուզենամ նշեմ, որ էքզիստենցիալիզմը դա արևմուտք չի, էքզիստենցիալիզմը համամարտկային է, ուղղակի որպես փիլիսոփայական կատեգորիա ինքը արևմուտքում է ավելի շատ 20-րդ դարում ու դրանց առաջ էլ արդեն Սերոն Կերկեգորներ բացահայտել։ Հարցը նրանն է, թե ես ինչու եմ հավանում տվյալ գործը, ինչու եմ սենց ասած խորհուրդ տալիս նաև մեր հանդիսատեսներին, որովհետև տվյալ Սիդհարթան այն Սիդհարթան չի, ինչ որ մենք ենք պատկերացնում, այսինքն Բուդդա Շակյամունին չի, այլ սովորական մի Սիդհարթա, ով ճանապարհին հենց հանդիպում է Բուդդային, իր ընկերոջ հետ միասին Գովինդայի, ու շատ հետաքրքիր է նրանով, որ երբ որ իր ընկերը ընդունում է հենց Բուդդայի ուսմունքը, այսինքն գոբան սենց ասած Գոթամայի կատարյալի, Բուդդան մի կողմ Սիդհարթա մի կողմ է քաշվում ու ասում է, գիտես ոնց, եթե ես ինչ-որ մի ուսմունք ընտրեի, ապա հենց Բուդդայի քո ուսմունքը կընտրեի, բայց ես իմ ճանապարհով եմ քայլելու, ինչին հակադարձում է Բուդդան այսպես, դա քո ընտրությունն է, և ստեղ մենք տեսնում ենք, որ Հեսեն փորձում է ընթերցողին ցույց տալ, որ յուրաքանչյուր մարդ ճշմարտությանը գալիս է հենց իր հաղթահարած փորձությունների միջոցով, և սենց ասած իմաստությունը ինչ-որ կերպ ուրիշի կողմից փոխանցել մինչև վերջ
դա անհնար է, դա մարդ պետք է, ասենց ասած, ինքը իր մեջ կառուցի այդ փորձությունները հաղթահարելու միջոցով։ Գրքում հենց այդ միտքը հատուկ նշվում է, որ իմաստություն երբեք չես կարող դասավանդել, դու կարող ես դասավանդել գիտելիք, բայց ոչ իմաստություն։ Ու սա էլ կարմիր թելով է, չէ՞, անցնում հենց սկզբից, քո ասած Սիդհարթայի հանդիպումից սկսած, Բուդդայի հետ, և մինչև վերջ այս միտքը, հատկապես երբ որ Գովինդան երրորդ անգամ բախվում է Սիդհարթային, նորից հանդիպում են և սկսում է իր փիլիսոփայությամբ հետաքրքրվել, նույն բանը ասում է իրան Սիդհարթան, որ չես կարող դա փոխանցել, ինքը փորձում է փոխանցել, ինքը ինչ որ պահի, կարծեմ, նույնիսկ Գովինդան իրեն հպվում է եւ տեսնում է այն ամենը, ինչ որ տեսնում է հենց Սիդհարթան, չէ՞, այսինքն ամբողջ աշխարհը, ամբողջ կենթանական բուսական աշխարհը, իր սեփական կյանքը, այս դրվագը ոնց կարող ես բացատրել, ու առհասարակ Գովինդայի հարաբերությունները Սիդհարթայի հետ, ու ինչով են Գովինդան ու Սիդհարթան տարբեր։ Ճիշտ ասած, Սիդհարթան հենց իր հոր տաճարը սկսած, այսինքն սամանաներին երբ որ հանդիպում է, այսինքն այդ ուխտավոր ճգնագիասներին, ինքը հասկանում է, որ պետք է դուրս գալ, այսպես ասած, ոնց ասեմ, ոնց որ երեխի մոր արգանդից դուրս է գալիս, պաշտպանության կարիք ունի ու հետո հասունացման։ Նույնն էլ այդ արդեն հասավ Սիդհարթան այն կետին, հոգևոր այն կետին, որ որոշեց պետք է որ դուրս գա այդ պալատիս տաճարից եւ ինքը փորձի իր կյանքը այնպես դասավորել, ինչպես ինքն է ցանկանում, այլ ոչ թե իմաստուների ձեռք բերած այդ մեծ շտեմարանը վերցնի իր հետ, որպես բերդ տանի։ Ինքը փորձում է այդ շտեմարանը նաեւ ինքը իրենով լրացնի, փորձում է նոր էքսպերիմենտների միջոցով հասկանա, թե ինքը ինչ է ուզում եւ ինքը ով է։ Իսկ Գովինդան։ Գովինդան մի քիչ ավելի պահպանողական կերպար էր, այսինքն Գովինդան փորձում էր նմանվել ինչ-որտեղ Սիդհարթային, ինչը կարծում եմ հենց դա իրեն խանգարում էր, եւ Սիդհարթան էլ նշեց դիալոգի մեջ երևում, որ Սիդհարթան իհարկե ուղիղ կերպով չի ասում, բայց ասում է, որ դու քո ճանապարհ ունես եւ պետք չի ինձնից կարչել, կախվել, այլ պետքա դու քո ճանապարհը կառուցես։ Գովինդան կարծում եմ այդ դեպքում պակասում է ռիսկը ինքն իրեն բացահայտելու, որովհետև նաև վախ կար, որ ինքն իրեն բացահայտելուց հետո չկարողանա ձեռք բերի ինքնատիրապետում։ Հետաքրքիր մեկնաբանություն է։ Ես հասկացա նենց, որ Գովինդան ուղղակի հետևորդ տեսակի մարդկանց թվին է պատկանում, իսկ Սիդհարթան լիդերների, հիմա շատ տարածված է, չէ՞, այդ follower-ների, leader-ների թեմա, նույն սոցիալական հարթակներում կան մարդիկ, որոնց հետևից գնում են, որոնց կյանքին հետևում են, կան մարդիկ, որոնք հակառակը սիրում են հետևել։ Ես մի քիչ սենց ընկալեցի այդ տեսանկյունից։ Ну, честно сказать, мы кичем համաձայնվել, որովհետև հիմա այն մարդիկ, որ դու ասում ես, որոնց որ հետևում են բլոգերներին կամ չգիտեմ նմանատիպ այլ հանրային դեմքերի, կոնկրետ այս ստեղծագործության հետ կարելի է զուգահեռ անցկացնել, բայց այդ զուգահեռը լիարժեք չի լինի, որովհետև բլոգերների, ասենց ասած, բովանդակությունն ու կոնտենտը այլ բանի մեջ է կայանում, ավելի շատ մասնագիտական բնույթի կամ ինչ-որ ասենց լայվ հակներ է լինում, ինչ-որ հարցերի շուրջ, իսկ Սիդհարթայի դեպքում հոգևոր սկզբի ճանապարհի մասին ախոսքը գնում։ Նաև ապրելակերպի։ Կարելի է նաև տենց ասել ապրելակերպի, բայց այստեղ հիմնական իմ կարծիքով հեսեի հենց գլխավոր, ասենց ասած, ուղերձը իր ընթերցողներն ու ընդհանրապես ճանապարհի բացահայտումն է, մարդու իր սուբյեկտիվ ճանապարհի բացահայտումը, որ մարդը պետք է կառուցի ինքն իրեն, ու դա հեշտ չի լինելու, հեշտ չի տրվելու, բայց այլ տարբերակ չկա, եթե դու ուզում ես հասնես ինչ-որ մի բարձր կետի։ Իսկ Սիդհարթան, մեր հերոսը, ինչ ճանապարհ անցնում, ինչ կետերով այնքան անցնում, միջև իր ծերություն, ինչ է հասկանում այդ ամեն ինչից։ Դու բոլոր մարդկային, չգիտեմ, այն ընդհանրական բաները, որ կա, Սիդհարթան անցնում է, սկզբից ինքը հոգևոր ոլորտի մեջ է խորանում, սամանաների նման ծոմ ապահում, ասկետականությամբ զբաղվում, այնուհետև հանդիպում է, չգիտեմ, Քամալային, արդեն այդտեղ կնոջ
թեման է առաջ գալիս, թե ինչպես պետք է ինքը գրավի կնոջը, այսպես ասած տղամարդ դառնալու նաև փորձությունն է, եւ մենք տեսնում ենք, որ Բուդան, այսինքն որ պետք է կայանա, սկզբից հոգեվոր ոլորտի մեջ խորանալով, ինքը հասկանում է, որ մի բան իրան պակասվում է, եւ այդ պակասը նյութական աշխարհն է արդեն, որոշակի առումով այս աշխարհի մեջ ներգրաված լինելը, եթե սամանների հետ շփվելուց ինքը միայն կենտրոնանում է գիտակցության ու ասենք ծամապահության վրա, սպասել, ինքը սպասել, ծոմ պահել եւ իհարկե վերելուցել Քամալային տեսնելուց առաջ, ինչքան որ ես հիշում եմ, ինքը նաեւ տեսնում է բնությունը, ու հասկանում է, որ ինքը բնության մի մասնիկն է կազմում, այլ ոչ թե ինքը առանձին ինչ որ մի sense օտար տարա, ու ինքը ասում է, որ այսքան ժամանակը ես չէի գիտակցում, որ քարը կամ չգիտեմ ծառը ես մի ամբողջություն եմ կազմում, ու տենց ինքը հերթով գնում է, sense ասած Քամալայից հետո էլ ինքը գնում է, այսինքն վերադառնում է նույն տեղը, այն գետը, որտեղ այդ գետով ինքը անցել էր Վասուդևայի մոտ, եւ ստեղ կարող ենք նշել, որ գետը ինքը սիմվոլիկ առումով հենց ճանապարհն է նշանակում, ու այդ ճանապարհը, այսինքն գետը ցույց է տալիս նաեւ ինքը, այսպես ասած, հայելի դերում է հանդես գալիս, եւ Վասուդևայի դեպքում եւ բան Սիդհարթայի դեպքում, բայց Վասուդևան էլ, երբ որ հանդիպում են իրար հետ, Սիդհարթային բացատրում է, որ գետի ձայնը այն ինչ որ ինձ պատմում, նույն ձևի չի պատմում ինչ որ քեզ, եւ դա նորմալ է։ Եթե մենք նայենք սանսարային, այսինքն նյութական աշխարհին, որ նիրվանայի, նիրվանան փնտրելու ճանապարհին, փաստորեն ոնց որ դու նկարագրեցիր, Սիդհարթան շեղվում է սանսարայի կողմը, քանի որ շատ ճշգրիտ է դիպուկ էր ինձ թվում է սա, որ դու չես կարող հոգևորի նշանակությունը լիովին հասկանալ, մինչև որ դու չապրես նյութական կյանքը լիարժեք, ու էլի դեռևս հարց ամնում, արդյոք կարող ես դու լիարժեք հոգևոր կյանք վարել, ոնց որ փորձում էր սկսբանե Սիդհարթան, ու արդեն կյանքի երկրորդ հատվածում նույնպես փորձում է շարունակել, չէ՞։ Այսինքն, քանի տարի, մոտ միջով կարծեմ 40 տարեկան է, ինքը մնում է Քամալայի մոտ, հարստանում է, ու քիչ-քիչ հետաքրքիր է այստեղի իր անցումները։ Հիշում ես, որ նկարագրվում է, որ սկզբից ինքը մարդկանց նայում էր սանսարայի աշխարհում, այսինքն նյութական աշխարհում, որպես մարդ երեխաներ, ինքը վերևից էր իրենց նայում, ինքը չէր համարում, չնայած որ ինքը այնտեղ առևտրականի մոտ էր աշխատում, փողի հետ գործում էր, ինքը կարծես թե այդ ամենից վեր էր, ինքը փող աշխատում էր, տանում էր այդ փողը, տալիս էր Քամալային, կամ չգիտեմ ինչ որ հարուստ ապրելակերպ էր հարուստի վարում, սակայն ինքը իրեն միևնույն ժամանակ դրանից վեր էր համարում, բայց քիչ-քիչ տարիների անցնելու հետ այդ ապրելակերպի մեջ խորանալուց հետո ինքը ինչի հեռացա, որովհետև զգաց, որ տարվում է խաղամոլությամբ ու դարձել է այդ երեխա մարդկանցից մեկը։ Հիմա քո կարծիքով ի՞նչ է դրդեց իրեն դրանից հետո թողնել սանսարայի աշխարհը ու նորից մեկուսանալ։ Ճիշտ ասած, սանսարայի աշխարհը, որ ասում ես, մի քիչ հարաբերական է իմ համար, այդ ճիշտ այդ պատույտը, այդ պատույտը գնում է, համաձայն եմ, բայց այստեղ ես կարծում եմ ավելի շատ հոգևոր սկզբի ու աշխարհի կյանքի բախումներ, ի վերջո պետք է ռակուրս ինչ-որ մի բանի վրա կոնկրետ կենտրոնացնել, եւ Քամալայի հետ բացահայտելով, ասենց ասած, սիրո խաղերի միջոցով բացահայտելով նաեւ այն ու թե ինչ է սերը, Քամալան իրան ուղարկում է Կամասվամի մոտ որպես առևտրականի, եւ միաժամանակ կարելի է ասել, չեմ կարծում հրամայում են, բայց հրահանգում է, որ դու իրան պետքա ծառը չլինես, պետքա ծառը ես, բայց իհարկե ծառը չպետքա լինես, եւ դու քո համար պետքա փող կուտակես, որպեսզի իմ սիրտը շայես, որովհետեւ զուտ մենակ բանաստեղծությունով, բանաստեղծություն գրելով ու արտահայտելով ինձ շատ չես զարմացնի, եւ ցենց ասած Սիդհարթան կերպարանա փոխվում, հա, նաեւ ֆիզիոլոգիապես էլ ինքը սապրում այլ ամորուքը, դա իր տեսքը տեղին ա վերում ու սկսում է ապրել աշխարհի կյանքով, բայց մի առժամանակ ապրելով ցենց ասած աշխարհի ոլորտում ինքը նաեւ հասկանում է, որ դա իր ուզածը չի,
ինչ որ մի բան էլ իրան պակասում է, հա, ինքը փող ունի, ինքը պալատ ունի, ինքը խաղում է, ինքը նույնպես դիտմամբ, այսպես ասած, նաև պարտվում է խաղամոլությանը շատ տարվելով ու հետո ինքը հասկանում է, որ պետք է նաև մի հատ, ասենց ասած, գա կատարսիսի ինքնամաքրման։ Եվ ընտրում է այն ճանապարհը, որ պետք է գնա այն նույն գետի մոտ, Վասուդևայի մոտ, ինչ որ իրան արդեն տեղափոխել էր, ով իրան տեղափոխել էր, ու ապրելով Վասուդևայի հետ նաև նոր ճշմարտություններ է բացահայտում իր համար։ Նու այն, որ գետը, գետին լսելուց դու հասկանում ես որոշակի ճշմարտություններ, բայց երևի ամենաանկյունակարային պահը նա էր, երբ որ Սիդհարթան բախում է ինքն իրեն իր երեխայի տեսքով։ Այսինքն ժամանակին ինքը իր հորը մերժել էր, չէ՞, հոր խրատը, որ պետք է դու մնաս տեղ, նույնը, ասենք, իր եւ իր որդու բախումն էր, եւ Սիդհարթան չէր կարողում համակերպվել, որ իր տղան կարա այդպես գոռոզ լինի, այդպես, չգիտեմ, իր հանդեպ անհարգալից, անբարտավան, եւ Վասուդևան իրան ասում է, որ շատ սիրելը դա այդքան էլ ճիշտ չի, պետք է նաեւ ինչ որտեղ խիստ լինել, բայց դու պետք է հիշես, որ ժամանակին էլ դու, ասենք, նույն հաջողությամբ դեմ ես գնացել քո ծնողին, եւ Սիդհարթան հիշեց, որ ինքը իր ծնողին դեմ է գնացել, ու ասում է, ինչ էր զգում այդ պահին իմ հայրը, երբ որ ես իրան, ասենց, ասած, հա, լքեցի, ուստի բումերանգի կարմայի գործոնն է, չեմ կարծում, որ զուտ հեսեն փորձում է սիմվոլիկ առումով դա անպայման շեշտել, բայց հենց բուդդիզմի գլխավոր, ասենց ասած, կատեգորիաներից մեկը հենց կարման է, որ գործողությունից հետո գալիս է հետևանքը։ Եվ մենք տեսնում ենք, որ Սիդհարթայի երեխայի, ասենց ասած, իրենց դիալոգի ստացվելը գալիս է հենց Սիդհարթայից, ով չկարողացավ նորմալ դիալոգ կառուցել իր հոր հետ, բայց միաժամանակ եթե դա չլիներ, ինքը չէր լինի այն, ինչ որ հիմա ինքը արդեն դարձել էր։ Այսինքն ստացվում է, որ Վասուդևան ճիշտ է, որ ասում է, մի թող, մի փորձի կանգնեցնել քո երեխային, ինքը պետք է աշխարհի կյանքով ապրի։ Այո, իհարկե։ Բայց ինչի՞ չէր թողնում Սիդհարթան, այնտեղ հատուկ նշվում է, չէ՞, դա նույնիսկ Քամալայի հետ խոսակցություններում առանձնանում այդ թեման, որ Քամալան իրան ասում էր, դու ոչ ոքի չես սիրում, ու իրոք ինքը ոչ ոքի այն աստիճան չէր կարողանում կապվել, որ տարապի, իսկ տղայի հանդեպ այնպիսի սեր էր զգում, որը ոչնչացնում էր հենց իրեն։ Դե էմոցիոնալ առումով կախված էր իհարկե, շատ շատ մեծ կախվածություն էր իր որդուց, եւ ինքը հիշեց հենց Քամալայի խոսքեր այդ պահին, որ Քամալան իրան ասում էր, ոչ ոքի չես կարող սիրել, չես սիրում, կամ ասենց ասած, բայց երբ որ իր որդուն սիրեց, ինքը հասկացավ, որ կա իրացիոնալ սիրո տեսակ, որը նաև կարող ճնշող լինել դիմացինի համար, եւ դիմացինը քեզ հակազդելու համար տարբեր գործողությունների կդիմի։ Ես կարծում եմ Սիդհարթան հենց այդ պահը հասկանալուց, երբ որ արդեն պետք է բաց թողնի, ինքը արդեն գալիս է այն կետին, որ յուրաքանչյուր մարդ, անկախ նրանից թե ով է, ինքը ունի իր ճանապարհը եւ չպետք է բռնանալ դիմացինի վրա, որովհետեւ դու ինչքան էլ փորձես ճշմարտությունը փոխանցես, եթե դա չի բացահայտվում դիմացինի կողմից իր ուժերով, դա գրեթե անհնար է։ Այսինքն այս որդիների ու հայրերի հավերժական թեման է, չէ՞, որ մեր ծնողները միշտ ասում են, երբեք չեն կարող ձեզ խորհրդով հասկացնել, պետք է անպայման դուք սխալ գործեք, որ հասկանաք։ Այո, հա։ Բայց կա ինչ-որ աստիճան, որը որ կարելի է փոխանց, այսինքն այդ խորհուրդը ինչ-որ աստիճանի արդյոք հնարավոր է փոխանցել քո երեխային, ըստ քեզ։ Ու ինչի՞ց է դա կախված։ Շատ դժվար է միանշանակ պատասխանել, բայց ես հակված եմ այն կարծիքին, որ ամեն մեկը իր ճանապարհը պետք է անցնի։ Այսինքն մենք ինչքան էլ ասենք, դիմացինը կհասկանա միայն այն դեպքում, երբ որ ինքը հենց ինքը բախվի այդ հարցին։ Այսինքն ապրիորի իմաստություն ձեռք բերելը դա մի քիչ դժվար է, եթե ոչ անհնարին։ Իսկ Սիդհարթայի ընդհանուր իմաստությունը վերջում ինչի հանգեց, ինքը առանձնացրեց, չէ՞, մի բան,
հատկապես Գովինդայի հետ վերջին խոսակցության ժամանակ ասաց, որ սերն է ամեն ինչի հիմքը, ու Գովինդան զարմացած էր, որովհետև իր ուսուցիչը Բուդդան ինքը չէր, երբեք չէր ասել, որ սերն է ու հակառակը, ինչ որ դրան հակադարձ մտքեր էր արտահայտել։ Իսկ Սիդհարթան ասում է, որ ոչ, միգուցե նա չի ասել, բայց անհնար է, որ նրա փիլիսոփայության հիմքում սերը եղած չլինի, որովհետև մենք շրջապատված ենք սիրով, մենք ինքը չէր կարող չսիրել այս աշխարհը, որի մի մասնիկն էր։ Ну, ես կարծում եմ, հեսեն ուզում էր մարդկությանը փոխանցել, որ ամենաստեղծարար էներգիան դա հենց սերն է, եթե դու սիրով լցված ես, դու չես կարող հասկանալ այս աշխարհում ինչա կատարվում, այսինքն եթե դու զուտ պարփակված լինես քո մեջ եւ սեր չսփռես դիմացիների հանդեպ, հաղորդակցությունը ընդհանրապես ամբողջի հետ գրեթե հավասարացումն է 0-ի, որովհետեւ դու փակվում ես առանձին քո մեջ եւ դու որովիցե մի կերպ չես փորձում հասկանալ, որ դու տիեզերքի կենտրոնը չես, դու տիեզերքի մի մասն ես։ Հեսեն դա էր ուզում փոխանցել իմ կարծիքով ես գործով ու ոչ միայն։ Սիդհարթան ես խորհուրդ կտամ կարդալ մեր հանդիսատեսներին, ինչու, որովհետև դա ճանապարհի մասին է խոսում, անկախ թե ինչ մասնագիտության տեր մարդ ես, լինես, չգիտեմ, կրթության ոլորտի ներկայացուցիչ կամ ինչ-որ արհեստավոր, բոլորին սա վերաբերվում է, գրված է մատչելի լեզվով, թարգմանող Աշոտ Ալեքսանյանն է, ու ես կարծում եմ հետաքրքիր ճանապարհություն է սպասվում յուրաքանչյուրին, ով այս գիրքը իր ձեռքը վերցնի։ Շնորհակալություն զրույցի համար։ Ինչ որ մի բան կա ավելացնելու։ Կարդացեք Հերման Հեսե, խորհուրդ կտամ կարդալ Հերման Հեսեին, որովհետև ինքը հիմնական իր գրական գործի առանցքը ներքին եսի եւ արտաքին աշխարհի բախումն է եւ դրա մեջ ոսկե միջին գտնելն է։ Ես կարծում եմ, որ դուք ունեք հարցեր, որի պատասխան ուզում եք փնտրեք, եւ Հերման Հեսեն այն գրողն է, որ ձեր հարցերի պատասխանը չի տա, բայց դուք կգտնեք իրեն կարդալով։ Շնորհակալություն ձեզ հետ գրադարաններ, շնորհակալություն հրայր, կհանդիպենք մյուս անգամ։